Ողջույն բարեկամներ։ Արցախ աշխարհում արդեն աշուն է, իսկ աշուն նշանակում է ոչ միայն գունագեղ բնություն եւ բերքահավաք։ Աշունն իր գալուստով ազդարարում է նաեւ նոր ուսումնական տարեսկիզբ։ Իսկ ահա իր նախկին կրթական համբավը վերականգնող Շուշիի համար այս նոր ուսումնական տարին նշանավորվեց բազմաթիվ նոր իրադարձություններով։ Մեր այսօրվա ծրագրի առաջին տեսանյութը անդրադարձ է բերքահավաքի կրթական ոլորտի նորություններին։ 2016 թվականի սեպտեմբերի 1-ին առաջին զանգը հնչեց Արցախի Հանրապետության 217 դպրոցներում, նախորդ տարվա 219-ի փոխարեն։ 2016-2017 թվականների ուսումնական տարում կրճատված դպրոցներից մեկն էլ Շուշիում էր։ Մուրացյանի անվան ավագ դպրոցը միավորվելով Խաչատուրաբովյանի անվան միջնակարգ դպրոցին ձևավորվեց Խաչատուրաբովյանի անվան միջնակարգ Հոսքային դպրոցը։ Վերջին տարիների կրթական բարեփոխումներից հետո Շուշիում, բացի Դանիել Ղազարյանի անվան երաժշտական թեկումով դպրոցի, գործում էր երկու հիմնական և ավագ դպրոց։ Իսկ ահա նախորդ 2015-2016 ուսումնական տարում Մուրացյանի անվան ավագ դպրոցը գործում էր ընդամենը 80 աշակերտով և 5 դասարանով։ Գլխավոր պատճառը թերևս այն է, որ այս դպրոցը սնվում էր միայն մեկ Շուշիի Խաչատուրաբովյանի անվան հիմնական դպրոցից։ Մյուս պատճառն էլ տարեստարի հատկապես Շուշիում ավելացող նեղ մասնագիտական ուսուցում առաջարկող այլընտրանքային ուսումնարաններն են։ Արդյունքում այս տարվա սեպտեմբերի 1-ից նշված դպրոցները միավորվել են մեկ հիմնական հոսքային դպրոցի կազմում, ավագ դասարաններում աշակերտներին առաջարկելով հումանիտար և բնագիտական ուղղություններով ուսուցում։ Շուշիի Խաչատուրաբովյանի անվան հիմնական դպրոցը և Մուրացյանի անվան ավագ դպրոցը միաձուլվելով ստեղծվել է Խաչատուրաբովյանի անվան միջնակարգ հոսքային դպրոց։ Ոչ մի խնդիր, այո, այս պահին չունենք։ Դպրոցի աշակերտների քանակը կազմում է 548, բացի նախապատրաստական խմբից։ Մուրացյանի անվան ավագ դպրոցի ուսուցիչները հիմնականում բավարարվել են աշխատանքով։ Դասասենյակների քանակը համապատասխանում է դասարանների քանակին։ Դպրոցը ապահովված է գույքով։ Մեզ մնում է ջանք ու երանդ չխնայել, մեր ուժերը ներդնել ուսման որակը բարձրացնելու համար։ Մեր առջև դրված է մեծ խնդիր, մենք պետք է կարողանանք կրթենք ու դաստիարակենք այնպիսի սերունդ, որպեսզի նրանք դառնան մեր ազգի, մեր հայրենիքի համար արժանի զավակներ։ Երկու դպրոցների միավորման մասին խոսելով Շուշիի նորակազմ դպրոցի տնօրենը հաստատեց, որ այս փոփոխությունները որևէ բացասական ազդեցություն աշակերտների ուսման որակի վրա չեն ունենա։ Նա հավելեց, որ այս դեպքում տարիների ընթացքում աշակերտներին կրթելու և դաստիարակելու գործում իրենց ուսուցիչների թափած ջանքն ու եռանդը շատ ավելի տեսանելի և արդյունավետ կլինեն։ Տնօրենի խոսքը հաստատեցին նաև ավագ դասարանի աշակերտները։ Դժվարությունները իհարկե ինչպես միշտ ամեն դպրոց տեղափոխվելուց հետո եղան, բայց քանի որ դպրոցը հենց Աբովյանի դպրոցից մենք սկսեցինք մեր ուսումը, ինձ համար ավելի հեշտ էր։ Այստեղ աշակերտների համար ստեղծված են բոլոր պայմանները և կա նաև լրացուցիչ պայմաններ աշակերտներին այս մասնագիտություններում կատարելագործելու համար։ Իրականացնում են դասից լրացուցիչ պարապմունքներ տարբեր առարկաներից ըստ աշակերտների ցանկության։ Դպրոցը շատ հիանալի հնարավորություն է տալիս մասնակցել ամենատարբեր առարկաներից օլիմպիադաների և բարձր դիրքեր գրավելու համար։ Մինչ այսօր երեխաները հիմնական դպրոց ավարտելուց հետո տեղափոխվում են ավագ դպրոց ուսումը շարունակելու համար, իսկ այժմ նրանք ունեն հնարավորություն խորացած ուսում ստանան հենց հոսքային դպրոցում։ Մենք ուսուցիչներս, այո, մեր ձեռքին շատ բան կա։ Եվ լրացուցիչ, եւ արտաժամը պիտի պարապենք, որպեսզի կարողանանք բարձր արդյունքի հասնել։ Առաջին հերթին անենք այնպես, որպեսզի աշակերտի մեջ սեր առաջանա տվյալ առարկայի նկատմամբ։ Աշակերտը սիրով ներկայանա դպրոց, սիրով դասերին նախապատրաստվի, եթե այդ ամենը լինի, տոմատա արդյունքի կհասնենք։ Անշուշտ նման ոգևորիչ ու ուսադրող խոսքից հետո մենք էլ լավատեսությամբ լցվեցինք, որի տարբերություն նախորդ տարիների այսուհետ Շուշիում դպրոցական կրթության որակը շատ ավելի բարձր նշաձող կունենա։ 2016-2017 ուսումնական տարին Շուշիում մեկնարկեց ևս մի նոր բարձրագույն ուսումնական հաստատության տեխնոլոգիական համալսարանի բացումով։ Այս նոր բուհի նաև արդեն մեկ տարին բոլորած Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի համար այս տարին նշանավորվեց նաև նոր հանրակացարանային շքեղ շենքի շահագործումով։ Իսկ ավելի քան 200 ուսանողի համար նախատեսված այս նոր շքեղ հանրակացարանային շենքի շահագործումը նշանակալի իրադարձություններ ինչպես այս կրթօջախների համար, այնպես էլ տարեստարի ուսանողական քաղաքի համբավ ձեռք բերող Շուշիի համար։
Մեր ծրագրի ստեղծագործական խմբի Շուշիի նորաբաց հանրակացարան կատարած այցելության պահին այն շահագործման հանձնելուց մոտ 1 ամիս անց շենքն արդեն մասամբ բնակեցված էր, հիմնականում Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի սաների կողմից։ Հանրակացարանային պայմաններին ծանոթանալով համոզվեցինք, որ այլ երկրների պատանիներին ու աղջիկներին իրենց տաղանդով ու ունակություններով չզիջող մեր ուսանողները այսօր արդեն ապահովված են նաև կեցության և հանգստի հարմարավետ պայմաններով։ Եվ չնայած նոր շահագործված բնակավայրում ուսանողական երուզեր ու ակտիվ առօրյա դեռևս չեր նկատվում, փոխարենը չափազանց աշխույժ ու եռանդով լեցուն երիտասարդ ուսանողները կցված էին ուսուցման գործընթացին։ 9-րդ դասարան ավարտելուց հետո ես շինարարության հետ կապված շատ գործեր սիրում էի եւ ես դպրոցից դուրս եկա եւ իմացա այս արհեստագործական ուսումնարանի մասին եւ ուզեցի հաճախի այս դպրոց։ Շուշի, օրինակ Խաչմերուկում ինչ որ մեկի տունը վերանորոգման աշխատանքներին ենք մասնակցել, ինչ գործ ենք արել, այնտեղ սվաղ, կաֆե շարել, մալարկա։ Ես այս տարի ընդունվել եմ Եզնիկ Մոզյանի ուսումնարանում, մասնակցությունը սիրելով եւ մեծ նպատակներով ենի հույսերով։ Ի դեպ, այս ուսումնական տարին Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի համար միայն նորանոր ձեռքբերումներով էր նշանավորվել։ Կրթօջախի մասնագիտությունների ցանկը համալրվել է ևս երկուսով՝ մետաղամշակում և էլեկտրատեխնիկա մասնագիտություններով։ Կրթօջախն առաջարկում է ուսումնառության ժամանակակից և եվրոպական չափանիշներին համապատասխանեցված մանկավարժական և դասավանդման մեթոդներով ուսուցում, որոնք մշակվել են ֆրանսիացի և հայ մասնագետների կողմից։ Իսկ մոտ ապագայում ուսումնարանի աշակերտները հնարավորություն կունենան ուսումնասիրել նաև վերականգնող էներգետիկայի և ռոբոտաշինության վերաբերյալ առարկաներ։ Երկու մասնագիտությունները իրենք իրենցով շատ բարձ ու շատ պետքական են շինարարության ոլորտին, որովհետև մետաղամշակումը իրենից շատ հին և ավանդական դարբնագործություն է ենթադրում, ինչպես նաև հաստոսների և մեխանիկական այլ գծերի վրա աշխատանք, էլեկտրատեխնիկան իր մեջ ներառում է ինչպես ֆոտովոլտեիկ և արևային էներգիայի պանելներ, այնպես ռոբոտատեխնիկա, սովորական տնային հոսանքի մոնտաժ եւ այլն եւ այլն։ Երկուսն շատ խոշորամասշտաբ մասնագիտություններ են, իրենց մեջ ներառում են շատ մեծ կարիք վայելող, այսպես ասած, մեծ կարիք ունեցող մի քանի մասնագիտություն։ Մենք շատ լավ գործընկերներ ունենք Ֆրանսիայում, հատկապես Լիոն քաղաքում ունենք Լամարտինիեր ուսումնական հաստատություն, որը եւ մետաղամշակման արհեստանոցի եւ էլեկտրատեխնիկայի արհեստանոցի համար բարձրակարգ սարքավորումներ ունենք, ստացել ենք այնտեղից, որ Կովկասում ամբողջ այդպիսի ուսումնական սարքավորումներ ոչ միտեղ չկան, այսինքն միայն մեզ մոտ են։ Մոտավորապես 2 ամիս սպասեցինք, ամեն ինչ տեղ հասավ բարեհաջող, հիմա երեխաները օգտվում եւ օգտագործում են այդ սարքավորումներից։ Ի դեպ, տարեստարի Շուշիում սովորող այս պատանիների շնորհիվ Բերդաքաղաքը ոչ միայն ուսանողական երիտասարդական նոր կենտրոնի է վերածվում, այլ նաև իր հին արհեստագործական քաղաքի անունը վերականգնելու ուղին է նախանշում։ Իրականում ցանկություն հայտնողները մի հարց է, այն որ շեմը անցողիկ է, մի քիչ այլ հարց, որովհետև մետաղամշակումը եւ էլեկտրատեխնիկան իրենք մի քիչ ֆիզիկա եւ մաթեմատիկայի գիտելիք են պահանջում, որպես այդպեսին դրա համար երեխաներին քիչ վերցեցինք, որոշեցինք որակի վրա կենտրոնանալ, ոչ թե քանակի։ Ունենք մոտավորապես 10 յուրաքանչյուր մասնագիտության համար 10 աշակերտ եւ գոհենք, որովհետեւ ավելի լավ է քիչ լինեն, բայց որակը կարողանանք ապահովել մասնագետներին։ Միանշանակ է, որ վերջին տարիներին ակնհայտ է դարձել Բերդաքաղաքի երիտասարդացման գործընթացը, ինչը տեղի է ունեցել Բերդաքաղաքում նոր կրթօջախների հիմնադրման կամ գործող կրթօջախների Շուշի տեղափոխվելու արդյունքում։ Եվ ահա 2016-2017 ուսումնական տարվա հերթական անակնկալը Շուշիի կրթական ոլորտում՝ տեխնոլոգիական համալսարանի բացումը, մեր տնտեսության ամենատարբեր ճյուղերում որակյալ մասնագետներ պատրաստելու առաքելությունը։ Շուշիի տեխնոլոգիական համալսարանի բացմամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության նպատակն էր պատրաստելու որակյալ մասնագետների տեխնիկական ուղղությամբ, ինչպես նաև գյուատեսության ուղղությամբ։ Այն կազմված է հիմնականում 3 ֆակուլտետներից՝ տեխնոլոգիական, գյուատնտեսական և ճարտարապետաշինարարական և 8 ամբիոններից, որոնք իրականացում են համապատասխան մասնագիտությունների գծով ուսանողների կրթում։ Այս պայմաններությամբ արկա և հեռակա ուսումնական համակարգերում Շուշիի տեխնոլոգիական համալսարանում սովորում են շուրջ 500 ուսանող, որոնք իհարկե իրենց ներդրումը կունենան Շուշիի զարգացման, ինչպես նաև կյանքի ավելի հետաքրքիր, ավելի բարգավաճ, ավելի ուրախ կազմակերպման համար։ Այս տարի ընդունել ենք մագիստրատուրայի 16 մասնագիտությունների գծով արկա ուսուցման համակարգում
եւ 10 մասնագիտությունների գծով մագիստրատուրայի արկա ուսուցման եւ հերակա ուսուցման համակարգում, ինչպես նաեւ 7 մասնագիտությունների գծով միջի մասնագիտական կրթական ծրագրերի ուսուցման համակարգում, ինչպես նաեւ Արցախի պետական համալսարանից ճարտարագիտական ֆակուլտետը ամբողջությամբ տեղափոխվել է Շուշայի տեխնոլոգիական համալսարան եւ բաղկացիչ մաս դարձել մեր համալսարանի համար։ Համալսարանի պրոռեկտոր Պավել Գասպարյանի հավաստմամբ այս համալսարանի բացումը ընդամենը տարիներ անց հեշտորեն կլուծի մեր տնտեսության ամենատարբեր ճյուղերում հենց տեղացի որակյալ կադրեր ունենալու խնդիրը։ Համալսարանը ստեղծվել է ելներով առկա պահանջարկից։ Առաջին ձեռքբերումներից մեկը դա հանրակացարանի կառուցումն է, որը մոտ շուրջ 200 ուսանող արդեն հնարավորություն կունենան ապրելու հարմարավետ պայմաններում, յուրաքանչյուր հարմարավետ պայմաններում հանրակացարանում, ինչպես նաև արդեն աշխատանքներին գնում մոտ 300 տեղանոց հանրակացարանի համար, որ ևս հետագա տարիների ընթացքում ուրեմն խթան կհանդիսանա ուսանողների Շուշի տեխնոլոգիական համալսարանում ընդունելու եւ ապրելու համար։ Բույն հիմնական խնդիրը իրոք դրված է եւ համարվում է որակյալ մասնագետների պատրաստումը։ Առանց այդ խնդրի լուծման բույի գոյությունը անիմաստ է։ Այդ նպատակով հիմնական առաջին քայլերը կատարվել են, մենք ընտրել ենք որակյալ մասնագետներ, ինչպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընդհանուր պրոֆեսորադասախոսական կազմից, այնպես էլ այն դասախոսները, որոնք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություններում տեղ մասնագիտությունների գծերով չկան, մենք հրավիրում ենք Հայաստանի Հանրապետությունից, ինչու՞ չէ, նաև արտերկրից։ Այդ իմաստով հույս ունենք, որ կրթական որակի ապահովումը մենք կարողանանք ապահովել։ Չեխի գյուղության սովորում գյուղմեքենայացում բաժին։ Ինձ թվում է, որ այդ բաժինը, այդ մասնագիտությունը Ղարաբաղի տարածքում ավելի շատ պահանջված մասնագիտություն է եւ հնարավոր է, որ այդ մասնագիտությամբ ավելի շատ աշխատեն Ղարաբաղի տարածքում, քան ուրիշ այլ մասնագիտությունները։ Իմ կարծիքով հնարավոր է ստանալ բավարար, եւ եթե սխալ չեմ, չի մի քիչ ավել գիտելիքներ տեխնոլոգիական համալսարանում բարձրակարգ մասնագետների շնորհիվ, եւ այո, կարող եմ ստանալ։ Մարտակերտ քաղաքից։ Եվ ինչ բաժին եք անդ տեխնոլոգիական համալսարանի ագրոնոմիա սելեկցիա գենետիկա բաժինը։ Ու շատ գոհ եմ, որ ստա սովորում եմ համալսարան։ Եվ ինչ ես կարծում, այդ յամսի արդեն սովորում ես բավարարն այստեղ պայմանները, որպես դու կարողանաս։ Այո, իհարկե, շատ լավ են, ինձ դուր եկել ես համալսարանն էլ իրանց ձևնենք։ Այս ամենից շատ դարձյալ պետք է շեշտեմ նման կորթոջախի գործունեության կարևորությունը հենց Բերդաքաղաքում։ Երիտասարդական շունչ, ակտիվ երուն առօրյա, բնակչության թվի կտրուկ աճ եւ սա երևույթի միայն արտաքին դրական կողմն է, իսկ խորքում ավելի կարևոր ու առաջնային խնդիրների լուծումներն են։ Ինչ խոսք, կրթական ոլորտի այս բոլոր իրադարձությունները ակնհայտորեն խոսում են Շուշիում տեղի ունեցող զարգացումների մասին։ Իսկ առավել մեծ հաջողությունների մասին կարծում եմ կկարողանանք խոսել մոտ ապագայում, երբ Շուշիում ուսում առած եւ լավ մասնագետներ դարձած շրջանավարտները կկարողանան եւս մեկ անգամ հանրահռչակել Բերդաքաղաքի անունը։ Շուշին աշխարհին հայտնի է ոչ միայն այստեղ ծնված ու ապրած հանրահայտ մարդկանցով կամ ճարտարապետության բնակավարում մարդկային մտքի փայլատակումներով, այն հայտնի է նաև իր հրաշագեղ բնությամբ, իր հնավայրերով ու սրբատեղիներով։ Ցավոք սրտի, այս հնավայրերից ոչ բոլորն են քիչ թե շատ բարվոք վիճակում հասել մինչև մեր օրերը։ Այդ քիչ հնավայրերից մեկն է Իսահակի աղբյուրն է, մի վայր, որտեղ տասնամյակներ շարունակ սիրում էին այցելել եւ իրենց հանգիստը բնության գրկում անցկացնել թե շուշեցիները եւ թե Բերդաքաղաքի հյուրերը։ Այս անգամ եւս Իսահակի աղբյուրը մարդաշատ էր, աղմկոտ եւ ուրախ տրամադրություններով լեցուն, իսկ թե ինչու կպատմենք մեր հաջորդ տեսանյութում։ Բաբկ եկավ, ուրթանա դեռնակ, դուք էլ լուսանակ, մեր աշկեն լուսինը եկավ, մեր սերը սիրավուրա, մեր երկիրը մտնող բարի մարդիկ, աստուծ հազար բարի բաշխի, սեղաննեն միշտ լենկենա, կերմյուր խաղողի կինավ, բաշակնեն լիգը կենա։ Ողջույնի եւ հյուրասիրության այս բարի խոսքերով Շուշեցի հեզաճկուն աղջիկները Բերդաքաղաքի ամենահին ու սիրված վայրերից մեկում ազգային ուտեսների փառատոնի հյուրերին էին դիմավորում։ Շուշիի հանրահայտ հանգստավայրերից մեկն այս անգամ տեղացի եւ օտարերկրյա հյուրերին հնարավորություն էր տալիս հաճելին համատեղել օգտակարի հետ, ասել է թե ճանաչողականի հետ։
Ուրիշ էլ որտեղ մեր հյուրերը կարող են ցուցադրել ունակությունները ազգային ուտեսների պատրաստման ու ներկայացման գործում, կամ թե համտեսել տասնյակ երկրների՝ Ֆրանսիայի, Ռումինիայի, Մոլդովայի, Հարավային Կորեայի, Սիրիայի, Վրաստանի եւ իհարկե Հայաստանի ու Արցախի մի քանի տասնյակ կերակրատեսակներ։ I've been in Artsakh for 1.5 years, more than 1.5 years I've been working here. Ես Արցախ եմ եկել 1.5 տարի առաջ եւ աշխատում եմ այստեղ։ Լավագույն նվերը, որ ես ստացել եմ Արցախում, դա իմ հայազգի ընկերներն են։ Մենք այսօր որևէ հատուկ բան չենք պատրաստել։ Մենք շեֆ խոհարարներ չենք, ինժեներներ ենք եւ այսօր պատրաստել ենք ռումինական ամենօրյա ճաշատեսակներ։ Եթե դուք մտնեք որևէ ռումինացու տուն, դուք կտեսնեք սեղանին այս բոլոր ուտելիքները։ Որևէ հատուկ բան չկա։ Մենք պարզապես ցանկացանք կիսել ձեզ հետ այն ամենը, ինչ պատրաստել ենք։ Մեր վիրահայոց թեմում, որ ասեցի, որ Արցախում այդ կատարվում է տոնը, հա, ես շատ ուրախ եմ ու շատ սերով եկա, իմ սերս տվեցի, ես տվեցի իմ հարգանքս իմ Արցախին, ստացա եւ էլի սերը ստացա, պարտեմ, շատ ուրախ եմ, որ ինձ նվերեցին, ես եկած եմ։ Այս փառատոնը յուրահատկությամբ է առանձնանում, որ հենց համի միջոցով է նա փորձում ներկայանալ եւ հնարավորություն է տալիս Արցախին շփվել այլ պետությունների հետ, հենց նաեւ համի միջոցով, որովհետեւ մենք գիտենք, որ Արցախին աշխարհին ներկայանալու օբյեկտի եւ սուբյեկտի ահագին խոչընդոտներ կան եւ գուցե սա եւս մի միջոց է, շատ լավ միջոց է, որ այժմ մենք նաև աշխարհին ներկայանան ու նաև մեզ ներկայացնենք, նաև որտեղ մենք նաև շատ համով խոհանոցնենք ու շատ ասելու ցույց տալու ու նաև հյուրասիրելու բան ունենք աշխարհին։ Ի դեպ, նախաձեռնությունը այս ճանաչողական էր ոչ միայն իր նյութական մշակութային ժառանգության համատեքստում ազգային ավանդական ուտեստների ցուցադրությամբ, այլ նաև Արցախի հյուրերին, մեր պատմական քաղաքին ու նրա հնավայրերին ծանոթ դարձնելու հնարավորությամբ։ Այսպես ընտրեցինք, որովհետև ցանկացանք նաև ներկայացնել մեր այս բնական հուշարձան, այս գեղատեսիլ վայրը, որտեղ կառուցված է Պեխե աղբյուրը, որը շուշեցիններն են մեկ դար եւ ավելի առաջ կառուցել եւ վերանորոգումից, հիմնանորոգումից հետո այս վայրը նոր շունչ է ստացել եւ ընդհանրապես մենք ձգտում ենք մեր բոլոր նախագծերը իրականացնել մեր հանրապետության տարբեր վայրերում, ցույց տալով, որ Արցախը շատ հետաքրքիր է, Արցախի յուրաքանչյուր անկյուն ունի իր առանձնահատկությունը, իր հետաքրքրությունը, իր գրավչությունը եւ նաեւ ճանաչելի դարձնել մեր երկիրը զբոսաշրջիկներին, բոլոր հյուրերին, օտարերկրացիներին։ Ի տարբերություն վերջին ժամանակաշրջանում Արցախի մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության կողմից կազմակերպող մի շարք դասական փառատոնների, այս փառատոնը հնարավորություն էր ներկայացնելու նաեւ մերը եւ շեշտելու մեր մշակութային առանձնահատկությունը։ Սա եւս մի քայլ է Շուշիի կյանքը աշխուժացնելու համար, որովհետեւ հարյուրավոր մարդիկ այսօր առաջին անգամ են այցելելու այստեղ եւ բնականաբար նրանք պիտի ճանաչեն եւ պիտի արդեն շարունակեն հաջախել այս վայրը եւ կարծում եմ նոր սա կխթանի զբոսաշրջիկների այցը նաեւ այս տարածքում։ Հյուրասիրությունն ու ճանաչողական հանգիստը Բերդաքաղաքի աննման վայրերից մեկում անշուշտ հաջողվեց, ինչի մասին վկայում են հյուրերի տոնական տրամադրությունն ու դատարկ ափսեները, նաեւ հենց իրենք փառատոնի հյուրերը։ Ինչ խոսք, միջոցառումն այս իրականացավ թե մասնակիցներին եւ թե հյուրերին նորանոր զգացողություններ, միաժամանակ տարբեր ազգային խոհանոցների վերաբերյալ նորանոր իմացություններ հաղորդելով։ Ցանկանում ենք սակայն հավատալ եւ հուսալ, որ այս միջոցառման սահմանները սրանով միայն չեն սահմանափակվի եւ այն իրոք կնպաստի Արցախը միջազգային շրջանակներում որպես համագործակցության նոր հարթակ ներկայացնելու համար։ Առայժմ